zu saf. Hutai kak neren mege gelem? Der anor saf. Yelir. Tavit saf. Ur yelem. Der saf. Kepron. Yev tavit ir yergu ginere, aysinkan Hezraylatsi Akim Noam u Garmelatsi Narazi gine Apikyan. İren het arnelov hon gelav. Tavit iren het yego martiknal. Ամեն մեկի ընտանիքով Քեփրոնի քաղաքներում մեջ բնակեցան։ Հութայի մարդիկ եկան ու հոն Դավիթը Հութայի դանը վրա թակավոր օծեցին։ Այսքան համարը մեկ բան այսօր գուզեմ ձեր մտքեր մեջ ստացնել եւ վստահ եմ կհամաձայնի քեզ, որ Գաբրինք անգայուն աշխարհի մեջ։ It's not a secret that we live in a very unstable world. Անցյալները կարդեսի մգնայեի, որ 1980-ական թվականներն էր, որան երկիրներ գային, որ այսօր գոյություն չունին, փոխված են բոլորովին. Few days ago I was looking at a map and I saw some countries which don't exist anymore. Այն երկիրները կամ ինգած են, կամ բաժնված են, եւ ամեն բան փոխված է. Those countries have either fallen or have divided and they're not the same anymore. Նույնիսկ մեծ երկիրներ, Սովետ Յունիոնի պես երկիրը, սովետական միության երկիրները այսօր բաժան-բաժան եղած են. The Soviet Union, the biggest country, is divided into pieces as it was in the 80s. We know it's not the same anymore. Այսօր Ամերիկայի պես երկիրը անգայուն է. Today a country like US is very unstable. Տնտեսական վիճակներ երկիրը կբարձրացնեն կամ կդաբալեն մի քանի օրերու մեջ. The economic situation of a country can lift up a country or destroy the country within few days. Եվ այսօր եթե մենք պիտի մեր շուրջը նայենք, վստահելի բանը պիտի չտեսնենք. If we look around us today, we will not see anything that we can depend on or trust. Այսօր գուզեմ գետրանալ այն գետին վրա, որ մենք անգայուն աշխարհի մեջ պետք է գայուն ենք. In an unstable world, we need to be established. Փառք Աստծո, որ այս բոլոր փոփոխություններում մեջ, բոլոր անգայուններում մեջ, անգայունություններում մեջ, մենք ունենք Աստված, որ գայուն է եւ հաստատ է եւ չփոխվի։ Thank God that God doesn't change. He's stable, he's there forever. Psalms 125:27. Psalm 102:25-27. Այսպես կսեմ. Սկիզբեն երկրին հիմերը ծրիր, ու երկինքը քուցերքերուդ կորզնե։ Անոնք պիտի գործվին, Փայցտում՝ միդի գենաս։ Անոնց ամենքը լատի պես միդի մաշին, հանդերցի պես միդի փոխես սանոնք ու միդի փոխվին։ Փայցտուն նույնես եւ կուկով կուդարիներդ միդի չվերջանան։ Փարկլա այս համարներուն համար։ Այսօր Աստուծո խոսնե մեզ ամեն մեկուս համար, որ մենք հաստատուն ենք։ It is God's word to us that we will be established, we will be firm in wherever we are. Որովհետև այսօր գտեսնենք, մինչ երկիրներ կփոխվին մեր շուրջը, նույնպես միտքեր կփոխվի, եւ նույնպես այսօր հավատքը կփոխվի, ոմանք ասելով թե առաջվա հոգեվորությունը դարբեր էր, հիմա այսպես հոգեվոր մեկը պետք է ըլլա։ Even though the nations are changing around us, we see that many other things are changing, the way people think, and even faith is changing. People saying, well, that was a long time ago, now you gotta be this way as a Christian. Սիրելիներ, արդյոք ժամանակը փոխվելուն հետ քրիստոնեությունն էլ պետք է փոխվի։ Եվ պատասխանը այսօր ոչ է։ Քրիստոնեությունը Քրիստոնեական հավատքը հիմնված է Աստուծո մը վրա, որ քիչ առաջ ասինք չփոխվի։
Christianity, the faith of a Christian is based on a God who doesn't change. Adoramar menk sirenerus petke gayun yev hastad lank, inchpes Astvats hastad e yev chpokhvir. Just as God is stable, he doesn't change, we need to be stable and established. Ammen havalatsiali papak aisor petke ella vor zoravor ella, gayun ella, amur hastad yev ansharj ella ais popokhagi ashkhari mech, ais pokhvogh ashkharin mech. Բայց այս բոլորը սելուն դիմաց կտեսնենք նույնիսկ մեր ցանկերը ներս, որ ամենքս ալ ելևեջներով լեցված է մեր ցանկերը, հոգևոր ցանկերը, մեր մոհոսենք, մեր մվարնենք, գելենք, գիչնենք եւ գայունությունը գբաքսի մեզ մե. Just we said all these things, but yet we look at our own lives and we see that there are lots of ups and downs in our Christian walk. 1 Peter 5:10 Արաջին Պետրոս 5:10 այսպես կսե Եվ ամեն շնորհքի Աստվածը որ հավիտենական փառքին որ իր հավիտենական փառքին կանչեց մեզ Քրիստոս Հիսուսի միջոցով ցեզ գադարյալ բիդինե ամրացնե ուժովցնե եւ անսասան հիմերու վրա տնե Աստված գուզե որ մենք ամենս գադարյալ լանք ամրանանք ուժովնանք եւ անսասան լանք Բայց այս բաները լալու համար մենք մի քանի բաներ ունենք անելիք որ Աստված կարենա այս հաստատությունը մեր մեջ տնել ամրությունը God desires that we are established Այսօրվա ընթերցում այս մասը որ գարտացի երկրորդ Սամուելի մեջը գտեսնենք Թավիթի ցանկը որ Թավիթ թակավոր Սաբուխ թակավորի մահեն վերջը ինքը Հութայի վրա թակավոր դառնա Եվ ասիգա Թյուրին չի բադայեցավ ցեզիսը մեկ օրվա մեջ չի բադայեցավ ասկե դարիներ առաջ Սամուել Մարկարեն եկած էր եւ Թավիթը թակավոր օծած էր բայց անգևերջը Թավիթը գարցանք որ քնած Սաբուղի բալադը հոնտ Սաբուղի նվակեր որովհետեւ Սաբուղի հանդարտեցնե անգևերջը դեսանք Թավիթը որ Քողիաթի հետ գրվեցավ իր Բարսադիգովը Գամուսնանա Սաբուղի աղջկան հետ եւ անգևերջը երբ որ գսկա որ Սաբուղը իրեն մերցնել գուզե կփախի անաբատ ժայրերուն քարերներուն մեջ եւ հոն գբավդի եւ դարիներ այդպես կանցնե մինչեւ որ այս բանը իրեն գբադահի որ գկարտանք արդ երկրորդ թակավորած երկրորդ գլխի մեջ ուր Թավիթ թակավոր գործվի The story that we just read in 2 Samuel didn't happen overnight. We see that it took years for this to be accomplished, for David to become king. Because he was anointed by Samuel, the prophet, years ago, but it took a while for him to become a king of Judah. As Polori mentioned, Եթե մենք Թավիթի դերը լայինք, թերևս պիտի ասենք, որ Աստված միտքը փոխեց. If we were in the place of David, we would have probably thought that God changed his mind. He doesn't want him to become the king anymore. Այնքան բաներու մեջ են անցավ Թավիթը, որ իրապես շատ հուսալքիչ եւ հուսախապ ծևոմ գրնար ըլալ. David went through so many things and he could have been disappointed and discouraged throughout all these things that he went through. Բայց այս բոլորի մեջ ենք դեսնենք որ Թավիթ չփոխվեցավ. Թավիթ իր թիրքը չփոխեց Աստուծո անդեմ. David throughout all of this did not change his stand towards God. Այս համարները մեզի շատ հստակ կսեն որ Թավիթ Աստուծո օձյալն էր. These verses tell us that David was God's anointed. Եվ Աստուծո ծրագրի մեջ կար որ Թավիթ Իսրայելի թակավորությունը պիտի դանի, ինքը թակավոր պիտի լա եւ Աստված կծրագրեր որ Թավիթ այնտեղ ասնի. God's plan included placing David on the throne of Israel and God was working throughout this time. Թավիթը սիրեներ Աստուծո գոմեն հաստատվեցավ որպեսի թակավոր ըլլա
David was established by God to be the king. Եվ այսօր մենքալ աստուծո գոմեն ոծված ենք Քրիստոսի զավակներ լալու, Քրիստոսի որդիներ լալու. Just as David was anointed by God to be the king, we are anointed to be the children of the king through the blood of Jesus Christ. Colossians 2:6. Կողոսացիս 2:6 կսեմ, ուրեմն ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուս դերը, այնպես ընդացեք անով, արմատացած ու շինված անոր վրա եւ հաստատված հավատքի մեջ, ինչպես սորվեցաք. Սիրելիներ, մենք Աստուծո ժողովուրդն ենք։ Մենք կանչված ենք հաստատ մնալու Աստուծո գոչումին եւ Աստուծո ծառայության մեջ։ We are God's people, this verse says, and we are established in our calling to serve our Lord. Այս համարները մեզի երեք կարևոր դասեր կսորվեցնեն Դավիթի կյանքեն հաստատ ըլլալու մասին, եւ այսօր այդ երեք կետերուն վրա են ուզեմ ձեր հետ անցնել. This passage teaches us three fundamental principles that David used to be an established person in the plan of God, in the kingdom of God. Եվ Դավիթ եղավ այն անձը, որ Աստված իրեն գուզեր որ լա. And David became that person that God wanted him to be. Աստված որոշած էր ինքը Իսրայելի թագավոր դնալ եւ այնպես էլ եղավ, որովհետեւ հաստատ մնաց հավատարիմ մնաց. David became the king because he stood on his ground, on firm ground, and he never shied away from doing what God wanted him to do. Ինչ են այս կարևոր երեք բաները, որ Դավիթ կործացրեց հաստատ մնալու համար իր հավատքի մեջ? What were these three things that David did to stand established in his walk? Առաջին, կտեսնենք, որ Դավիթ միշտ Աստուծո միտքը ուզեց հասկանալ, Աստուծո ծրագիրները փնտրեց. David sought God's plan. Շատ հետաքրքրական է, առաջին համարի մեջ կգարտանք, Աստված Դավիթ Աստուծո հարցումներ կարծնե, ինչ պիտի ներ, ուր պիտի երթար, եւ մեկ բան գսե, հաջորդ բանը կարծնե, հետո ինչ պիտի դնեմ, Աստված գսե ադի, հետո ինչ պիտի դնեմ, Աստված գսե միս բանը. It's so interesting the way these two verses are written here. When David is trying to figure out what God wants him to do, every time God says something, then David says, okay, what's next? Then what should I do? God says something else, and then he says, okay, after that. So David is getting his direction from God. And that is exactly what all of us need to do to be firm and steadfast. Երբ որ գլսե Դավիթ, որ Սաուլը մեռած էր, չի սկսի ծրագրել, թե ինչպես թագավորությունը ծեր պիտի առնի. When David hears that Saul died, he doesn't start scheming and planning on plotting how to get his hands on the throne. Չի փորձեր մարդկային միջոցներ, չի փորձեր մարդկային միտքեր կործածել, որպեսզի քահին հասնի. He doesn't use human methods to get to the throne. Այսօր հետաքրքրական է, որ ինչպես մարդիկ քուներնին կփախցնեն արդու իրիգուն, որպեսզի քիչ մահարաջ երթան մեգումը վրան անցնին, որ ավելի բարձր դեղ մասնին. It is amazing how people lose sleep trying to scheme and plot to get ahead in life. Բայց այս բոլորի մեջ Աստուծո դուրս կցկեն իրենց ծրագիրներեն. But they always leave God out of the picture. Մարդիկ այսօր գցախողին հասկանալու այս քերեցիկ ճշմարտությունը, որ Սամոս 127-ի մեջ կա. Psalm 127:1 gives this great principle. Եթե դերը չշինե դունը, Զոր դե գաշխադին շինողները. If God doesn't build, why do people work to build? This is a very interesting thing. If God is not in the picture, if God is not doing it, whatever you do is going to fail. Առաջին թագավորած 13:14-ի մեջ գսե, դերը գփնդրեց մեգը իր սրդին համեմատ,
որբեսի առաջնորդը եւ գսե սաբուղի որ քանի որ ցուն դերը չի փնդրեցիր քու անելիքներուդ մեջ ես հիմա ուրիշ մեկը կփնդրեմ in 1 Samuel 13:14 God says to Saul that because you didn't seek my ways in the things that you did I am looking for someone else who will follow what I tell him to do Եվ այսպեսով Աստված Դավիթը ընդրեց որ Սաուլի հաճորդը ըլլա David was identified as a man after God's own heart Դավիթի համար գսվի որ Աստծո սրդին համեմատ Աստծո սրդին համաձայն մեկներ Այսօր եթե մեկը ինձ եւ քեզի նայի պիտի գարենա այս նույն խոսքերը ասել թե մենք Աստծո սրդին համաձայն համեմատ անցիգենք Աստծո սրդին համեմատ մարդը Դավիթ ճուզեց որ թակավորությունը խարտախությունով կամ խափելությունով կամ իր ջարմիկությունով ըլլա Փայց ուզեց որ Աստված հաստատե իր թակավորությունը David did not want his kingdom to be built on deceit and tricks he wanted God to establish his kingdom Եվ Աստված այս խոստացավ Դավիթի 2 Samuel 7:16 describes the promise that God gave to David Եվ քու դունդ ու թակավորությունդ քու արչեվդ Հավիդյան աբահով պիտի լան քու աթորդ Հավիդյան հաստատ պիտի մնա Մեկը որ Աստծո գամքը կփնտրե Աստծո հաստատությունը կփնտրե իր յանքի մեջ այս խոստումները կստանա Աստծո մեջ որ Հավիդենական խոստումով Աստված պիտի իրեն հաստատե Երբ որ Դավիթ անդրադարձավ թե Սաուլ մեռած է եւ ինքը շատ ծիծաղ կնար ծեր կանել թակավորություն որովհետեւ արդեն իսկ օծված էր իբր թակավոր այդ բաները չրավ հաբափնրեց Աստուծո Աստուծմե ուղություն David could have taken over the kingdom because he was anointed already but he went after the guidance that the Lord would give him Դավիթ ամեն ինչի մեջ փնտրեց Աստուծո։ David refused to do anything before he asked God. He always went to the Lord first. Դավիթ շատ ընդրություններ ուներ, որ գնար անել, բայց ընդրեց այնինչ որ Աստված կուզեր որնել։ David had many choices. He could have made so many decisions the way he wanted to, but he wanted God's choice. He wanted to make God's choice. Անոր համար Մատթեոս 6:33 մեզ գսե, բայց նախ խնդրեցեք Աստուծո թակավորությունը անոր արարքարությունը եւ այդ բոլորն ալ պիտի դերվին ցեզի. That's why Matthew 6:33 says, first seek the kingdom of God and his righteousness and everything else will be added unto you. Եթե մենք ուզենք հաստատուն լալ սիրերներ, Մեկ բան կարևոր է որ ունենք անալ Աստուծո փապակները գադարենք Աստուծո փապակները մեր փապակները ըլլան եւ մեր փապակներն առաջին դերը գրավեն If we want to be established truly established firm Christian we need to have God's desires as our own desires and they must be prioritized to be first in our lives Ինչ կու կա այսօր քու յանքիդ մեջ առաջին դերը What comes first in your life today? Հուսամ Աստծո թակավորությունն է I hope it is the kingdom of God. Մեկ խոսքով ինչ որ Աստված կփափակի քու յանքիդ համար Այդլա քու փափակդ Hopefully it is what God desires for our lives that is what we desire for ourselves also. Եթե մենք Աստծո դուրս գցենք մեր յանքեն մենք պիտի չգրնանք կանգնել սիրելներ If we leave God out of the picture from our lives we will not be able to stand Եթե որ առաջին դերը գտնենք Աստծո երկու բան կա որ կարևոր մենք հիշենք որպեսզի գարենանք Աստծո բահել այնտեղ ուր պետք է լա
When we prioritize our lives and we put God first, there are two things that we need to remember so that we can keep God first in our lives. Arachin, betke spasenk astuzo. First, we must wait on the Lord. Wait on what God has for us. Wait for the plan of God. Amen kesal astel gernam selvor atkomen gtsakhori. We fail, you know, in this, all of us, I would say. Menk shat an hampereng, we are impatient. Amen panguzenk varganin la. We want everything to be instantaneous. Nuimbes guzenk vor astvats amen pan varganagan ene yev kordze leratsne. We expect God to treat us the same way, to do things instantaneously. Anor amar microwave oven uning, vorov dev jash yergan chen guzer deve yepila. Guzenk goja goxe yev shutma jash yepi. We have microwave ovens because we don't like to wait for cooking. Burger King ka, McDonald's ka, vorov dev guzenk shutma jash arnel yellel. There are fast food services. We want to have our lunch or dinner fast, on the spot, take it and eat it. Եվ երբ որ գասնի հոգևոր յանքին այս միտքերը մեր մտքի մեջ որ գան կփորձենք աստուծո հետ ալ նույնը անել. These mindsets that we have in us that everything needs to be done fast, we try to do the same with God when he's implementing his plan in our lives. Եվ ադոր համար շատ անգամ մեր յանքերը մեր ցերկերու մեջ կառնենք եւ մեր միջոցներուն գտիմենք եւ վերջավորության կստավոյինք. That is why we take our lives in our hands and we plan our own way. We don't wait on the Lord and eventually we fail. Աստված սիրելներ ինքն իր ծրագիրը ունի եւ ինքն իր ժամանակամիջոցը ունի. God has his plan and his timetable. Wait on him. Երկրորդ բանը որ պետք է հիշենք, անալ հիշենք որ Աստված գիշխե ամեն բանի վրա. The second thing we must remember and acknowledge is that God is in control. God is in control over everything. Դավիթ շատ լավ գիտեր որ Աստված էր որ իրեն թակավոր պիտի օձե, որովհետև Աստուծո մարգարեն էր որ իրեն եկավ օձեց իբր թակավոր. David knew very well that God was going to make him king because he sent his prophet Samuel to anoint him. Psalm 37:34. Psalm 37:34 Դերոջ համբերե ու անոր ջամփան բահե եւ անիգա քեզ պիտի փարսացնե. Ինչ քեղեցիկ խոսքեր են ասոն. Psalm 37 says, wait on the Lord and keep his ways and he will lift you up. What a wonderful promise this is. Երբ Դավիթ մերժեց որ իր կամքը փանեցնե իր յանքին վրա, մեկ խոսքով Դավիթ հավատքով գսկսավ քալել, հավատալով որ ամեն բան Աստուծո ձեռքերի մեջ է եւ Աստված իրեն պիտի հասցնի այն թակավորության. By refusing to take matters into his own hands, David acknowledges his faith that God is the one who is in control of his life and God is the one who's going to make him a king, no matter what, because God had promised so. Եվ Աստված միշտ հավատարի մեր խոստումներ մեջ, երբեք ամոթով չի ցկեր. God is always faithful in his promises and he will never forsake us. Եվ Աստված հրավ Դավիթի ինչ որ խոստացած էր, հակառակ որ 15 տարի պետք է սпасեր որ թակավորության հասներ. God did exactly what he had promised to David, even though he had to wait 15 years to become a king. Շանան կամ մենք Թյուրինգեր բերուն գտիմենք եւ ուզենք Թյուրինգերով պատասխան մգտնել, լուծում մգտնել եւ հարցերը լուծել. We always go after the quick fix and we like quick answers and we try to take care of things so that we can move on. Փայտ says he seems to ներ այս Թյուրինգերը միշտ չդակ պատասխանը չեն. The quick fixes are not always the answers. Աստված գուզե փառքը իրեն երթա։ Եվ Աստված Թյուրին Գերբերով չուզեր որ մենք
bot gelenk vorodev inkvor pammane shidagagne yev ait tyrun gerbera mish sxal deger mezig arachnorten. God wants the glory and he often doesn't get through the quick fix methods. He doesn't like the quick fix methods because most of those quick fix methods get us in trouble because they're usually not the way we should go. Tavita ընդրեց դերոճը գամքը փնտրել եւ Աստուծո առաջին դերը տնել. David chose to seek the Lord and put God first. Եվ արդոնեց որ Աստված իրեն հաստատե, իր թակավորությունը հաստատե. He allowed God to establish him. Երրորդ տասը, որ գնանք առնել այս պատմութենեն այս է, որ Դավիթ ինքսինքը ենթարկեց Աստուծո ծրագրին. The second lesson we learn from the story is that David submitted to God's plan. Համարը գսեր, դերը սավ իրեն Քեփրոն գնալ. The Lord told him, go to Hebron. Եվ ինչ արավ? Եփրոն Քեփրոն գնաց. And David went to Hebron. Դավիթը գրնար պատերազմ հրճագել Սաբուղի ընտանիքին թեմ, որտեղ այն ժամանակ, երբ որ մեկը թակավորությունը պիտի առներ, պետք է այդ թակավորին, առաջվա թակավորին ընտանիքը մաքրեր, վերցներ, որտեղ իրեն թեմ գնային աշխատիլ եւ իրեն վնաս ստացնել, եւ սովորություն էր, որ կսպաննեին բոլոր այդ ընտանիքը. David could have waged war against the family of Saul because in the old times when you wanted to become a king you had to kill the prior king's family so that they don't rebel against you. Բայց գտեսնենք որ Դավիթ այս բաները չրավ ինչ որ ամեն մարդ կներ. And we see that David did not do these things just as everyone else did. Դավիթը փնտրեց թե դերը ինչ կուզե իրեն որնե. David wanted to submit himself to God's plan. Ձեզ ուրիշ բանն ասեմ այստեղ Աստուծո ծրագիրներու մասին. I want to tell you something, a secret about God's plan if you haven't known yet. Աստված իր ծրագիրը մեկ անգամ են չհայտներ մեզի. God doesn't reveal his total plan to us right away. Եթե այդպես ունես իրեններ, մենք հավատքով պիտի չկանենք, որովհետև դեսազնուս հասկացազնուս յետևեն պիտի երթանք. If God revealed everything at once, then that will not be walking by faith. We will go by what we see and what we understand. Դավիթ չհասկացավ դեր ինչու սավ իրեն Քեփրոն գնա թակավորության համար, որովհետև Քեփրոնը մայրաքաղաքը չէր. David did not understand why God told him to go to Hebron because Hebron wasn't the capital and that wasn't where the king was, the throne was. Դավիթը չէր գիտեր թե ինչ պիտի պատահի եթե Քեփրոն երթա, բայց վստահեցավ Աստծո. David did not know what was going to happen if he went to Hebron, but he trusted him. He trusted God. James 4:7. Հագոբ 4:7-ը գսե, ուրեմն հպատած գեցեք Աստուծո, թիմադրեցեք չարախոսին եւ ան պիտի փախչի ցեզի. It's interesting how these two come together where it says I don't have the English one. If anyone has the James 4:7 and they've opened it, you can read it afterwards, please. Raise your hand and read it for me. Այս երկու բաները, որ միասին հպատակեցեք Աստուծո եւ թիմադրեցեք չարախոսին գսե։ Երկու հակառակ բաներ մեկտեղ նույն նախատասության մեջ գսե։ Շատերը այսօր գուզեն իրենց ցանկերը հաստատվի Աստուծո վրա, գուզեն հաղթական ցանկեր ունենալ, բայց այնպես կերևի թե չեն թիմադրեր սատանային եւ ադոր համար չեն գնար հպատակիլ Աստուծո։ Did anyone get the verse? Okay. Are you there, Pat? Okay. All right. James 4:7. Yes, James 4:7. Please. Okay, those were the two verses I was looking for. Submit to God and resist the devil.
They go together. If you do not submit to God, you will never be. If you do not resist the devil, you will never be able to submit to God. This is the truth. Whether you like it or not, this is the truth. Yete tun sadanayn chesti matrer angareli e vor garenas hbadagil astudzo gamkin. Եվ ասի գա մեզի գստագացնե թե ինչու համար մեր յանքերը հաստատ չեն գնարալալ Քրիստոսի մեջ. And this explains why our lives are not established in Christ on the rock, and we cannot stand firm. Սիրեներ, Աստված կբանչե գադարյալ հնազանդություն. God demands total obedience. Ոչ թե քիչ մհոս, քիչ մհոն. Ուզածս կնազանդեմ, ուզածս չեմ նազանդի։ Ամբողջությամբ նազանդություն։ We cannot pick and choose what we want to obey. God demands total obedience. Romans 6:16. Ռոմայցի 6:16 սկսե։ Չեք գիտեր թե որուն որդուք ցեզ իբր ստրուկ հանցնե կնազանդելու համար, ստրուկ կլականոր, որուն կնազանդիք, թե մեղքին, որ գարաչնորդ է մահվան, եւ թե հնազանդության, որ գարաչնորդ է արդարության։ Եթե մենք մեզի չենք հանցներ Աստուծո, եթե մենք չենք հնազանդիր Աստուծո, այնա դեն կասկած չի գա, որ պիտի հնազանդինք սատանային։ If we don't submit ourselves to God, and if we don't obey God, then we will certainly obey the devil. Որում որ գզիչանինք մեր անձերը, որում որ գզիչանինք մեր անձերը, անոր գհանցնենք մեր անձերը. Whoever we yield our lives to is the one who will submit ourselves to. Սիրեներ, լուրջ պետք է լանք մեր յանքերը Աստուծո հանցնելու մեջ. We must be serious about submitting ourselves to God. Եվ վերջին գեդը Դավիթ կոհեր Աստուծո ծրագրը. David was satisfied with God's plan. Հոսուրիշ parts մնանք, որ պետք է լուծենք. Շատ անգամ Աստված մեզ իր ծրագիրը գսե եւ մեր հաշիվին չի քար. Many times God shows us his plan and what do? We're like, I don't think so. I don't like it. Կամ վիճակի մեջ ենք անցնենք, որ գսենք ասի չլար այսպես։ Ես Աստուծո զավակ եմ, այսպես Աստուծո զավակին ասանք պետք չէ լա։ Many times we say, I'm the child of God. The child of God shouldn't be going through these things. And we are not satisfied or we are not content with God's plan. Բայց Դավիթի բարակային գտնենք, որ Դավիթ կոհեր, ինչ որ Աստված իրեն ասավ, ըրավ, ինչ բաներ է որ անցուց, երբեք չի քանկադիր իր յանքին մեջը. In the story of David, we see that he never complained in whatever he went through. The trials, the palace, the singing, the fight against Goliath, hiding in the caves from Saul. He never complained. Աստված ընդրաձեր զինքը եւ օծաձեր թակավորը լալու Իսրայելի վրա. Աստված կլսի Աստուծո մեջ եւ գերտա տեբի Քեփրոն։ Բայց երբ որ Քեփրոն գերտա, Իսրայելի վրա թակավոր չլար հոն։ Մի անգսե Հութայի ցեղի վրա թակավոր գլա։ When David listens to God and goes to Hebron, even though God had said that he was going to become king over Israel, we read that he only became king over the tribe of Judah. Եթե մենք լայնք դիսենք, նայե, Աստված խոսքը չի բայեց։ Ես ասանք չեմ ուզեր։ Ինձի թակավորը սավ, թակավոր չրավ։ If it was us, we would have said, see, God said I was going to be king. He didn't keep his promise. King over Israel, now I'm only king over Judah. And we would start complaining and grumbling and all kinds of things. Բայց ինչ կսա Աստված։
ինչ գուզեմ որ ունեմ։ Քիչացի կարևոր գեդերը մեգին չէ, սպասելաստուզը։ Աստված կործ դագավին չէ գադարած մեր մեջ։ Many times we are impatient, I said before. We do not wait for God to finish his work. He said, I am doing a great work in you, and I will finish it till the day of his coming. Եվ մի դիվերջացնե այս կործը մեր մեջ, ինչ որ սկսած է։ Ուրեմն, չվազենք Աստծո առաջ, համբերենք Աստծո, տեսնելու թե ինչ կնե Աստված մեր մեջը։ Դավիթ երբեք չքանկադեցավ Աստծո ծրագրին թեմ, որովհետև գիտեր թե ինչ որ Աստված ասած է, պիտի կատարե։ David didn't complain because he knew that what God had said he would complete, he would do. Եթե մենք Աստծո գվստահենք սիրելներ, ասել է թե պետք է վստահենք նույնիսկ եթե չենք հասկանար թե Աստված ինչ կսեր։ If we say that I will trust the Lord, and we usually say we trust God, that means we must trust God even though we don't understand what God is doing. Երկրորդ թագավորած 2:11-ի մեջ կսեր, 6-7 դարի դևեց Դավիթ իր թագավորությունը Հութայի ցեղին վրա։ In 2 Samuel 2:11 it says David was king over Judah for 7.5 years. Տասնինք տարի սպասած էր, որ թագավոր պիտի լա։ Հիմա թագավոր գլա, բայց գես կիսա թագավոր, 7 տարի ևս պետք է սպասե, որ իրական այդ իսրայելի ժողովրդին վրա թագավորը լա։ David had waited 15 years to become king. Now he becomes king, but he's not really the true king because he's only king over Judah. He waits another 7.5 years in 2 Samuel, it says, until he becomes king over Israel. Բայց գիտեք ինչ, Աստված կործի վրա էր Դավիթի կյանքի մեջ, որպեսզի զինքը օրհներ եւ իրեն հաստատեր իր թագավորության մեջ. God was still working in David's life to bless him and to establish him. The only thing that was left for David to do was to wait and be patient and trust the Lord. Աստված չեր մորցած Դավիթի իր տված խոստումը։ Եվ այդ խոստումը ինքը գադարելու կործին վրա էր։ Իրեն գուզեր օրհնել եւ հաստատել թագավորության մեջ։ Աստված մեզի չի հայտնել իր ծրագիրը, որովհետև մենք շատ անգամ կարող չենք իր ծրագիրը ընդփռնելու։ Քայլ առ քայլ մեզի կհայտնե իր ծրագիրը։ God will not reveal his total plan to us because sometimes we are not able to grasp it. He only gives us his plan one step at a time. Եվ երբ որ գնազանցինք այդ բանին, որ ինքը ասավ, հաջորդ բանը մեզի գհայտնե, որպեսի անորալ նազանցինք եւ հաջորդ քանքրվանին անցնենք։ When we obey the first thing that God has told us, then God will give us the next step to obey. And little by little, with all that obedience, God works in our lives to make us established, firm Christians. And God is working in every one of our lives. Մի պայքարիր այն բանին հետ, որ Աստված գնե քո կյանքի մեջ. Don't fight against what God is doing in your life. Տերևս քեզի համար գամած կթվի, թե Աստված գամած կշարժի. Maybe you think God is not moving fast enough. Բայց գիտած եղիր, որ այն բանը, որ Աստված այն բանին վրա, որ Աստված գաշխատի, ադիգա եկու բետկըդ, ադոր միջոցով է, որ քեզի պիտի օրհնե եւ հաստատե։ Եվ մի պայքարիր Աստծո թեմսելով, ով դեր ասփանեն անցուր ինձի։ Նեղություններ, դժվարություններ, Աստծո միջոցներն են, որոնց միջոցով քեզի պիտի հաստատե եւ օրհնե։ The very method that God may be trying to use to bless you is probably what you are fighting against, asking God to remove it from you because it's too hard, it's probably difficult, and it's probably troubling. But trust me, God is using that whatever you're fighting so that he can bless you and make you firm in your faith. Ինչպես բզդիկները երբ որ քալելու գսկսին ինչ կնեն, կուզեն ցերկերին ցկել եւ բաբայ մամային փախիլ։
Just like the kids, when they start walking, what do? They want to let go of dad's or mom's hand so that they can be free. But God put dad and mom so that they can protect them. Աստված մաման բաբան դված է որ իրենց պաշտպանե, բայց իրենք ուզեն մամային բաբային ձեռքեն ազատել։ Ճիշտ նույն մենքal նույնը գնենք Աստծո շարանքամ։ Այն ձեռքը որ Աստված մեզի գուղե, մեզի առաջնորդելու ուզենք այն ձեռքեն, ձեռքը ցկել փախիլ։ The hand that God forwards to us, we try to let go because we don't like what's going on. Բայց Աստված ուզե մեզի օրհնել։ Հիսուս սսավ ուգաս 12:32-ի մեջ Luke 12:32 Jesus said Մի վախնար բզդիկոտ որովհետև ձեր հայրը բարեհաճեցավ որ ցեզի դա թակավորությունը Սիրելներ Աստված կուզե մեզի հաստատել The verse says God is willing to give you the kingdom Այսօր եթե կուզես այս թակավորությունը ստանալ If you want this kingdom today because you are chosen to be children of the king. Աստված քեզի պիտի օգնի. God will certainly help you. Ինչպես Աստված Դավիթի հաստատեց, այսօր քեզի ալ պատրաստ է քո հավատքի մեջ հաստատել. Just like God established David as king, he will establish you in your faith, in your calling, and your position in his plan. Մեկ բան կարևոր է, որ չմոռնանք որ ամեն բանի մեջ դերը փնտրենք, դերոջը կամ փնտրենք, իրեն վստահենք եւ իրեն հնազանդենք. One thing we should never forget, if we want to be firm in our faith, that we seek him, we trust him and be obedient to him. Եվ նույն համար անգամ եւս կարդամ, լավ մտի գրեք սիրելիներ, ասիկ Աստուծո խոստումն է։ Հիսուսը ասավ այս խոսքերը մեզ համար. Մի վախնար բզդիկոտ, որովհետեւ Ձեր հայրը բարեհաճեցավ, որ ցեզի դա թակավորությունը։ Այսօր դու ես թակավորներ զավակեն եւ Աստված մեզի ուզե մեր թակավորության հասնել։ Վստահիր իրեն, փնտրե իր կամքը եւ նազանդի իրեն։ Դերը օրհնենք։